Նուրի եթերում հայ պերսոնան է, ծանոթանանք այսօրվա իմ հյուրի հետ։ Հայ պերսոնան այսօր կանոնի թագուհին է։ Երաժշտական այս նվագարանը նրա ձեռքերում կախարդանք է ստանում։ Այնքան գեղեցիկ է նվագում, թվում է գործիքը հատուկ իր համար են ստեղծել։ Հասմիկ Լեյլոյանի անունը վաղուց արդեն հայտնի է ունկնդիրների լայն շրջանին եւ վայելում է ժողովրդական նվագարանների կատարողական արվեստի համակիրների սերն ու հարգանքը։ Ինքը կանոնահարուհին սիրում եւ բարձր է գնահատում կանոնի վարպետ Ապրես Վանոյանին։ Հասմիկ Լեյլոյանը ծնվել է 1954 թվականի սեպտեմբերի 23-ին Երևանում։ Միջնակարգ երաժշտական կրթություն ստացել է Երևանի Տիգրանյանի անվան երաժշտական դպրոցում եւ Ռոմանոս Մելիքյանի անվան երաժշտական ուսումնարանում։ 1982 թվականին ավարտել է Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիան Խաչատուր Ավետիսյանի դասարանը։ Եղել է ժողովրդական նվագարանների ամբիոնի առաջին շրջանավարտը, հանրապետական, համամիութենական, միջազգային երաժշտական մրցույթների դափնեկիր է։ 1974-ից 99 թվականներին եղել է Հայ ֆիլհարմոնիայի, 1999-ից 2002 թվականներին Հայաստանի ռադիոյի եւ հեռուստատեսության էստրադային սիմֆոնիկ նվագախմբի մենակատար։ Համագործակցել է տարբեր նվագախմբերի հետ, համերգներով հանդես է եկել աշխարհի բազմաթիվ երկրներում։ Միջազգային եւ հանրապետական մի շարք մրցույթների դափնեկիր է։ Ունի ռադիոյի եւ հեռուստատեսության բազմաթիվ ֆոնդային ձայնագրություններ, շուրջ 1 տասնյակի հասնող ձայնասկավառակներ եւ պեսասկավառակներ։ Տարբեր տարիների դասավանդել է մի շարք երաժշտական դպրոցներում։ Այժմ էլ Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայում, ինչպես նաև հայկական պետական մանկավարժական համալսարանում։ Հայաստանի վաստակավոր եւ ժողովրդական արտիստ է։ Ստեղծել է ուսանողներից կազմված կանոնահարների զվարթնոց անսամբլը, որն ակտիվորեն մասնակցում է տարբեր համերգների, ձայնագրությունների։ Բարև ձեզ Տիկին Լեյլոյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հաղորդման հրավերն ընդունելու համար։ Ես նույնպես։ Տիկին Լեյլոյան, հայ պերսոնայի շրջանակներում ես զրուցել եմ տարբեր արվեստագետների հետ, բայց երբեք չեմ հանդիպել այնպիսի մեկին, որը 16 տարեկանում դասախոսություններ կարդար։ Ինչ պատմություն է սա Տիկին Լեյլոյան, ինչպես է ստացվել։ Դասավանդումը սկսել եմ 16 տարեկանից, իսկապես այն ժամանակ կար երաժշտական սրահներ, ու երբ ինձ արդեն ճանաչում էին որպես լավ կանոնահարուհի այդ շրջապատում դպրոցի սովորելու տարիներին, ու ինձ հրավիրեցին այնտեղ աշխատելու, երբ որ գնացի տնօրենը նայեց, ասեց ուր է ձեր պասպորտը, ասեցի պասպորտ չունեմ, անձնագիր չունեմ դեռ, ասեց լավ Վալիկ ջան գնա, երբ որ կստանաս անձնագիր կգաս։ Երբ եկա տուն պատմում էի դրա մասին, եկան իմ հետևից, ասեցին, որ նորից գնամ ու երբ որ գնացի, ընդունեցին աշխատանքի։ Այդտեղ սկսեցի աշխատել, դաս տալ կանոն երաժշտական սրահում, դա ուսումնարանի առաջի կուրսն էր, Ռոմանոս Մելիքյանի ուսումնարանում էի սովորում, նոր էի ընդունվել ու այդտեղ շարունակվեց, սկսվեց մանկավարժական իմ գործունեությունը։ Քանի տարեկան էիք, երբ առաջին անգամ կանոնը ձեռքը վերցրեցիք։ 9-10 տարեկան ծնողներիս, հատկապես հայրիկիս ցանկությամբ, որ ես գնամ երաժշտության, ինքը արվեստագետ չէր, երաժիշտ չէր, բայց երիտասարդ տարիներին մասնակցել էր, նվագել էր, ժողովրդական գործիք կամաչայր նվագել եւ երևի այդ սերը մնացել էր մեջը, որ իր երեխաները նույնպես երաժշտությամբ զբաղվեն։ Ես եւ եղբայրս գնացել ենք երաժշտության եւ երաժիշտ ենք դարձել։ Ինչպես եք ձեռք բերել ձեր առաջին կանոնը։ Սկզբից որ գնացել եմ, սովորելու կանոն չեմ ունեցել։ Ընկերուհիների կողքս նստած իրենց գործիքներով, իսկ մի քանի ամիսներ հետո համարյա մի տարի ծնողներս գնեցին շատ թանկ եւ
արտակարգ բարձր որակի գործիք վարպետ Հակոբ Երիցյանի շատ ճանաչված ժամանակի վարպետը, որը փորձ էր արել եւ 3 գործիք էր պատրաստել նույն ձևի, երկուսը ով գնել էր ավելի մեծ տարիքի կանոնահարներ, երկուսինը կոտրվել էր երեսը, գործիքի երեսը ճակվել էր։ Իսկ իմը մինչև հիմա մնում է, ես այդ գործիքը առաջինն է ու մինչև հիմա պահում եմ, նրանից հետո շատ գործիքներ եմ ունեցել, բայց այդ գործիքը աչքի լույսի նման պահում եմ, քանի որ շատ լավ հիշատակներ, լավ հիշողություններ է կապված այդ գործիքի հետ։ Տիկին Լեյլոյան, ում կնվիրեք այդ գործիքը, եթե մի օր որոշեք, որ պետք է մեկին դա նվիրեք։ Ոյ ճիշտ ասած չեմ մտածել, կգա ժամանակը կերևա։ Որևէ մեկը ձեր մտքով չի անցնում այս բանը։ Երևի, քանի որ իմ երեխաները չեն զբաղվել երաժշտությամբ ու հատկապես կանոնով, ուսանողներից երևի պետք է գտնեմ, թորնիկներս էլ լրիվ ուրիշ ցանկություններ ունեն, չգիտեմ։ Քանի որ ուսանողներից խոսեցիք, միանգամից այդ հարցը տամ Տիկին Լեյլոյան։ Ունենք այսօր լավ ապագա կանոնահարուհիներ։ Իհարկե ունենք։ Այսքան տարի աշխատում ենք, որպեսզի այսօր ունենանք այդ լավ ապագա ունեցող լավագույն երեխեքը, իհարկե կան։ Բայց արդեն ամեն մեկը իր շնորհքը անձամբ ցույց կտա աշխատելուց, սովորելուց, պարապելուց, դասավանդման ժամանակ տալիս ես ամեն ինչ, այդ արդեն երեխայից է, ուսանողից է կախված, թե ինքը ինչ է ուզում վերցնել ու վերցնում է այդքանը։ Ինձ համար մեծ պատիվ է սովորել Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ, միջազգային մրցույթների դափնեկիր պրոֆեսոր Հասմիկ Լեյլոյանի դասարանում։ Շատ բան կարող ենք սովորել իրենից, թե մարդկային, թե մասնագիտական առումով։ Նա մեծ ներդրում ունի հայկական կանոնի զարգացման գործում, միջազգային հարթակում ճանաչման համար։ Առաջինն է, ով դասական համաշխարհային էստրադային ստեղծագործությունները փոխադրել է կանոնի համար։ Ընկեր Լեյլոյանը իր ուրույն մոտեցումն ունի մեզ ուսանողներիս, մեր դասերը շատ հետաքրքիր եւ ուրախ են անցնում, ահռելի աշխատանք է կատարում թե անհատական, թե անսամբլային ստեղծագործություններում։ Մենք անսամբլային Զվարթնոց անսամբլում նվագում եմ 2 տարի արդեն, կատարում ենք թե կոմպոզիտորական, թե ժողովրդական ստեղծագործություններ։ Նաև դասերի ընթացքում ոչ միայն նվագում ենք կամ ինչ-որ դասերն ենք անում միայն, այլ շատ խորհուրդներ է տալիս ամեն հարցում եւ կարող ենք իրեն դիմել ամեն հարցով եւ վստահ լինելով, որ կօգնի մեզ։ Ես ստեղծագործում եմ 9 տարեկան հասակից եւ իմ մեջ կրել եմ Հասմիկ Լեյլոյանի երաժշտությունը։ Ցուրտ տարիներ էին, մութ տարիներ էին, շատ դժվար տարիներ էին, 90-ական թվականները, եւ երբ հանրայինի եթերում ես տեսնում էի Հասմիկ Լեյլոյանին, այ տեսեք հիմա ինչպես ասում են, մարմնովս սարսուռ է անցնում, երբ հիշում եմ, որովհետեւ հիշողությունը ամենաթանկ բանն է մարդու կյանքում։ Ես սիրում էի, պաշտում էի կանոնի այդ երաժշտությունը, որը այսպես ծորում էր Հասմիկ Լեյլոյանի մատներից, եւ ես ինքս ուզում էի սովորել կանոնը, սակայն տարիներն էին այդպիսին, իրավիճակները այդպիսին, ծնողներս այդպես էլ ինձ կանոնի չտարան եւ Տիկին Լեյլոյանը մինչեւ հիմա վստահեցնում է, որ դեռ ուշ չէ, կարող եմ սովորել կանոն նվագել, բայց կանոն նվագելը դա այլ բան է Հասմիկ Լեյլոյանի ստեղծած կանոնի երաժշտությունը, որովհետև ամեն ոք բոլորը կարող են կանոն նվագել։ Հայաստանում գիտենք ինչքան դպրոցներ կան, որտեղ կան կանոնահարներ, նվագում են կանոն, բայց այն ինչը ստեղծում է Տիկին Հասմիկը, ամեն մարդ չի կարող ստեղծել։ Հասմիկ Լեյլոյանը ընդհանրապես բազմաշերտ մարդ է, եւ ճիշտ ասած ես միշտ յուրաքանչյուր իր կատարումը, երբ որ նա նվագում է, այդ մատների եւ լարերի շփումը լինում է, ես պատկերացնում եմ իրան որպես նկարչուհի, որ այդ կանոնը մեր գեղեցիկ գործիքը հայկական, իր պալիտրան է, իր
մարդան ներկա բնակով եւ իմ կարծիքով ինքը ամեն մի նվագի ժամանակ ինչ որ մի նկար է նկարում իմ պատկերացմամբ եւ ինքը կարա մի ստեղծագործություն նվագի, բայց ամեն անգամ նվագելուց նա կարող է տարբեր բաներ անել։ Ընդհանրապես նա շատ ստեղծագործող մարդ է, ես միշտ ասում եմ, որ Հասմիկեն perpetuum mobile պես անընդհատ աշխատում է, մտածում են, որում էական չի, կարա առավոտը զանգարի կամ երեկոյան ուշ, վայ Արտուր ջան, այս բանն եմ մտածել, բան եւ նա իմ համար էլ շատ պատվաբեր եւ ուրախ եմ, որ իմ մտերիմ հարազատ լավ ընկերն է եւ նաեւ որ իմ կարծիքը իրան հետաքրքիր է։ Այ կանոնահարի մասնագիտությունը կարծում եմ, այսպես ասենք, մոդայիկ եւ ժամանակակից մասնագիտությունների շարքում չէ ցավոք սրտի, բայց կա պահանջարկ Տիկին Լեյլոյան, ուսանողների քանակը ինչպիսին է։ Այո, կա պահանջարկ, հետաքրքրությունն էլ միայն կարող է լինել այն ժամանակ, երբ որ մասնագետները, ժամանակի մասնագետները անընդհատ կարողանան գործիքը զարգացնել, ժամանակի շունչ տալ։ Դա գալիս է կատարման նոր ձևեր ստեղծելուց, գալիս է նոր ստեղծագործությունների կատարումներ, դասական ստեղծագործություններ, ջազային գործեր, բացի հայկական ժողովրդական հոգևոր հայ կոմպոզիտորների ստեղծագործություններից, նաև տարբեր ազգերի, երբ որ տարբեր ազգերի երաժշտություն կարողանաս նվագես եւ ավելի մեծացնես ցանկը, ավելի հետաքրքիր է դառնում դրանով գործիքը։ Տիկին Լեյլոյան, այ կանոնահարի մասնագիտությունը ընտրած մարդը որտեղ կարող է աշխատանք գտնել։ Դպրոցներում, անսամբլներում, ժողովրդական գործիքների անսամբլներում ստեղծեն նոր գրուպաներ, խմբակներ, ամեն մի քանի երաժիշտով, հիմա շատ ընդունված է ռեստորաններում են աշխատում, պրոֆեսիոնալ գեղեցիկ ծրագիր պատրաստեն եւ կարողանան ներկայացնել ամբողջ աշխարհին։ Այսօր ամեն հնարավորությունը տված է, առաջների նման չէր սովետի ժամանակ, որ պետությունը կորոշեր ով գնա, ուր գնա, կարելի է թե չի կարելի։ Իսկ հիմա եթե շնորհք ունես, քո շնորհքը ոչ մեկը քո ձեռքը չի կարող վերցնել, դու կարող ես քեզ լիարժեք ներկայացնել։ Եվ ոչ մի անգամ աչք չի դնել ուրիշի արածների վրա, այլ զբաղվես քեզանով։ Տիկին Լեյլոյան, աշխարհի 21 երկրի տարբեր հանրագիտարաններում Հասմիկ Լեյլոյանի մասին բազմաթիվ հոդվածներ եւ տպագիր աշխատանքներ կան։ Ինչ եք կարծում, ինչպես եք գնահատում, դա ձեր տաղանդի, թե աշխատասիրության արդյունքում է եղել։ Ես չեմ կարծում, որ եթե մարդ շատ աշխատի, եթե չունենա շնորհք տաղանդ, շատ աշխատելով կարող ես ինչ-որ բան անել։ Երկուսը իրար հետ պետք է լինի, որ կարողանաս ինչ-որ մի բան ստեղծել։ Ես շնորհակալ եմ իմ Աստծուն, որ իմ այդ շրջապատը նկատում է ու գնահատում։ Իմ ազգն էլ, ուրիշ երկրներում էլ։ Տիկին Լեյլոյան, շատ գեղեցիկ բան ասացիք, որ ձեզ գնահատում են եւ տարբեր երկրներում եւ Հայաստանում։ Բայց ինչ եք կարծում, ավելի ջերմ հայ հանդիսատեսն է, թե դրսի հանդիսատեսը։ Ես ջերմության պակաս չեմ զգացել ոչ այստեղ, ոչ դրսում։ Դրսում ինձ շատ հաճելի է, որտեղ իսկապես շատ ջերմ են ընդունում ու հետաքրքրությունը մեծ է, քանի որ այստեղ ճանաչում են կանոնը, ինձ էլ են ճանաչում, իսկ այնտեղ նոր են ճանաչում եւ ծրագիրը եւ կատարումը եւ այդ ջերմությունը ավելի վառ է լինում։ Երևանի պետական համալսարանի մշակույթի կենտրոնի հետ Հասմիկ Լեյլոյանը իմ հետ, այսինքն ընկերության արդյունքում մեր բազմաթիվ միջոցառումներին ներկա է գտնվել եւ բարբերաբար ինքը արտահայտում էր իր հիացմունքը, ինչ աշխատանք է արվում, ինչ լավ գործ եւ մի օր եկավ իմ մոտ, ասեց ես մի շատ կարեւոր առաջարկություն ունեմ Կարինե ջան քեզ, ասացի լսում եմ, բա ես ուզում եմ որ մեր Զվարթնոց խմբի հետ համագործակցության հուշագիր կնքենք։
Վայ, ասեցի, ինչ լավ բան ես մտածել։ Ես չէի կարող այտենց մտածել, որ կարելի է այսպես անել։ Ասեցի, հա, ես կարծում եմ, որ այն աշխատանքը, ինչ որ արվում է այստեղ, շատ կարևոր լավ աշխատանք է, ու ուզում եմ, որ մենք միասին այդ գործը ավելի առաջ տանենք։ Եվ որոշեցինք անպայման հուշագիրը կնքելու հենց այդ օրը, որ օրը որ պետք է հանձնվեր հավաստագիրը, անպայման անենք համերգ։ Եվ այդ համերգը պետք է կրեր այսպիսի անուն՝ կանոն եւ պոեզիա։ Եվ շատ հետաքրքիր ստացվեց։ Շատ մեծ աշխատանք է կատարում կանոնի տարածման գործում աշխարհում մեկ եւ եվրոպական հայ կոմպոզիտորների ստեղծագործությունները փոխադրելով կանոնի համար ինքը այդ ամեն ինչի եւ առաջի կատարողն է լինում եւ տարածողն է լինում։ Դա է վկայում նա, որ ունի բազմաթիվ CD-ներ, ունի մանկավարժական ձեռնարկներ, որ ուսանողները օգտագործում են, օգտվում են իրենց ուսումնառության process-ում եւ ֆոնդային ձայնագրությունները նրա դա են վկայում, որ ինքը բուրըն աշխատանքային գործունեության մեջ է առ այսօր։ Մենք բոլորս գիտենք, որ կանոնը նախ եւ առաջ նվագել են տղամարդիկ, եղել է տղամարդկանց երաժշտական գործիք։ Մենք ունենք Խաչատուր Ավետիսյան, որը կանոնահար է եղել, բայց Հասմիկ Լեյլոյանը իր գեղեցիկ տեսքով, իր վեհությամբ, իր շքեղությամբ եւ նաեւ իր շքեղ կատարմամբ մեզ բոլորիս համար կանոնը դարձրեց այդ աստվածային գործիքը, որ պետք է նվագի հենց կինը։ Ես Հասմիկ Լեյլոյանին ճանաչում եմ որպես իմ կյանքի ամենահրաշք երաժիշտներից մեկը, ում երաժշտությունը ոչ միայն իմ ականջներում է հնչում, այլ նաև իմ սրտի մեջ է հնչում, իմ հոգու մեջ է հնչում, եւ երբ ես ինչ-որ ստեղծագործություն եմ ծնում, ես սիրով լսում եմ Հասմիկ Լեյլոյանի արարած երաժշտությունը։ Այդ Տիկին Լեյլոյան, մեր զրույցներից մեկում դուք շատ հետաքրքիր մի արտահայտություն արեցիք, որը տպավորիչ էր։ Դուք նշեցիք, որ չի կարող վատ հոգի ունեցող կամ հոգով աղքատ մարդը լինել լավ արվեստագետ։ Ճիշտ է։ Եվ ես դիովին համաձայն եմ ձեզ հետ։ Ես էլ համոզված եմ իմ ասածը։ Ուզում եմ մանրամասնեք ձեր արած արտահայտությունը։ Թարապես, այո, եթե հոգիդ մաքուր է ու զբաղված է գեղեցիկը ստեղծելով, երբեք վատ բանի մասին ոչ կմտածես, ոչ կխոսես։ Կայացած մարդիկ երբեք չեն թույլ տա իրանց ուղակի թույլ չեն տա խոսելու։ Միայն լավը կարող են ասել, վատի մասին ընդհանրապես չխոսել։ Եթե պետքա օգնել վատը մաքրելու, ճիշտ ուղու վրա դնել կարելի է, այդ ժամանակ ուղակի ուրիշ խոսակցություն կարելի։ Իսկ եթե ուղակի ստախոսությամբ կամ վարկաբեկելով ինչ-որ բան անելու, միևնույնն է, այդպես մարդիկ ոչինչի չեն հասնում։ Միայն իրանց կյանքի ժամանակն է գնում։ Ես համոզված եմ դրանում։ Իմ չալուց ասեմ, որ իմ կյանքում շատ ա եղել դժվարություններ նման, այսինքն դժվարություն չէ, խանգարողներ արած աշխատանքին, տարբեր ձևով։ Ես հետագայում հասկացա, որ ես շնորհակալ եմ այդ մարդկանց ու անգամ իմ ինտերվյուներում, թերթում գրված կա, որ ես շնորհակալություն եմ հայտնում, որովհետև եթե չլիներ իրենց այդ վերաբերմունքը, այդ խոչընդոտները չստեղծեին, ես հաստատ չի անի ինքան աշխատանք, ինչքան արել եմ իմ կյանքում։ Հիմա էլ կարող եմ շնորհակալություն հայտնել այդ մարդկանց, ովքեր ինչ որտեղ ուզեցել են խանգարել, բայց երբեք չի ստացվել։ Այդ մեծ ճանապարհին, որով դուք անցել եք, կհիշեք ամենամեծ խոչընդոտը որն է եղել, որին դուք բախվել եք։ Ես դրանք խոչընդոտ չեմ համարել։ Ուղղակի հաշվենք իմ կյանքում անընդհատ ես նորություններ եմ ստեղծել, երևի ժամանակի հետ քայլելով, ժամանակից առաջ նայելով, ու դա չի ընդունվել այն մարդկանց կողմից, ովքեր չեն հասցրել հասկանալ ժամանակը եւ ապագան։ Երևի այդ փաստով թե չէ դրանց մեծ խոչընդոտներ, որ ես դրա համար կանգ առնեմ, չի եղել, որովհետև ես չեմ կանգ առել, ուղղակի անցել եմ իմ գործերը անելու, երբեք չնայելով ով ինչ
դրանից ինչ ազգում։ Քանի տարեկան էիք, երբ առաջին անգամ բեմ բարձրացաք։ Եթե չհաշվեմ դպրոցի տարիները, որ էլի բեմ ենք բարձրացել, իսկական բեմ բարձրանալը եղել է ուսումնարանից հետո, երբ որ ես առաջի մենահամերգը տվեցի կանոնով, որը նորություն էր, երբեք չէր եղել, որ կանոնով 2 բաժին համերգ նվագեին։ Եվ ես արդեն ընդունվել էի, հրավիրվել էի դրանից հետո ոնց որ հենց այդ համերգից հետո հրավիրվեցի ֆիլհարմոնիա որպես մենակատար ու արդեն ամեն օր բեմում էի ասեմ իսկ մենահամերգը իմ քայլը մեծ արվեստ եղել է իմ բացի կատարման նոր ձևերը որ ստեղծվել է դասական գործեր, դժվար գործեր, վիրտուոզ գործեր նվագելուց, հաղթահարելուց այդ աշխատանքը, նաև այդ մենահամերգը, որ ես 1974 թվին համարձակվել եմ կանոնով նվագել 2 բաժին համերգ, որտեղ հնչում էր Սարասատե գնչուական մեղեդիներ, Շոպենի վալսերը, Մազուրկան, Ալբենիսի պրելյուդը, որ համաշխարհային գործեր են Սենսանս, ինտրոդուկցիա Ռոնդո Կապրիչոսո կամ Լիստ Ռապսոդիա, Պագայանի Վենեցիանսկի կարնավալ ու այդ Պագայանի կապրիզ, 24 կապրիզ ու այդ տիպի շատ ստեղծագործություններ, Դեֆալիա, շատ նմանատիպ գործեր, բոլորը չթվեմ եւ դրա կողքին իհարկե հայ կոմպոզիտորների ստեղծագործություններ շատ մեծ համերգային ծրագիր, որից հետո իհարկե անընդհատ ավելացնելով, որտեղ ես արդեն ամբողջովին համերգային գործունեության մեջ էի։ Տեսեք, կանոն գործիքը շատ մարդիկ, ազգեր տարբեր արևելյան առումով բոլոր իրենց են համարում, ես վստահ կարող եմ ասել ձեզ, որ այն ինչը որ Հասմիկ Լեյլյանն է արել ստեղծելով կանոնի դպրոցը հայկական հատկապես եւ հիմնադրելով եւ դասագրքեր գրելով եւ համերգներ եւ միջոցառումներ բազմաթիվ աշխարհի տարբեր երկրներում ինքը պրոպագանդել է կանոնի հայ տեսակը եւ ես գիտեմ որ նաեւ գործիքի փոփոխության մեջ էլ է մասնակից եղել եւ կարողացել է ինքը ստեղծել ավելի հայկական կանոն, հայկական գործիք իսկական այն ինչը որ կարող է համահունչ լինել հայ մարդու սրտի, հոգու, մտքի հետ, իսկապես շատ մեծ աշխատանք է արել եւ հսկայական դպրոց է ստեղծել կանոնի, որը ես կարծում եմ իսկապես շատ այսպես արժանվույն աշխատանք է, ընդհանուր առմամբ որպես ազգային արժեք, ես կասեի։ Նա երկար տարիներ իրական պրոֆեսիոնալ ունեցել է կրթություն եւ բավականին ասեմ դժվարին բարձ այն ժամանակ դժվարին եւ քարքարոտ ճանապարհներ են հիմա չի որ ինտերնետով մեկը կարա մի բան անի եւ չգիտեմ ուշքու միտքը պրասմոտրներն են հա ինչքանում տեսան բավականին դժվար ուղի է անցել ես պատկերացնում եմ եւ գիտեմ բայց համենայն դեպս իր այդ տոկուն կերպով առաջ գնալու հա շնորհիվ նա գնաց հասավ եւ կարծում եմ դեռ իր տեղը կարամ հաստատ ասեմ որ նա դեռ չի համարում որ ինչ որ բանի տենց վերջնական հասել է որտեվ այդքան նա պլաներ ունի եւ ես պատկերացնում եմ իր տանը երբ որ նա իր անկյունում նստում է երևի ինձ թվում է այսպես մեծ մի հատ գիրք կարելի ինչ էր պետք է անի որոշում է ամենայն դեպս շատ հաճելի է շատ սիրում եմ իրան, որտեվ նա շատ լավ անձնավորություն է, լավ մայր, լավ հայ կնոջ կերպար է ինքը, իդեպ որի համար որ շատ ուրախ եմ, որ իմ շրջապատում կան այդպիսի մարդիկ եւ ինքը իրականում մեծ մի արժանի մարդ է, որ իրեն նայելով կարող են օրինակ ծառայել։ Շատ նրբանկատ է ամեն հարցում, կարող է օգնել մեզ ամեն հարցով եւ մենք իրեն վստահում ենք։ Շատ կանացի նուրբ Եվ օրինակ ենք վերցնում իրենից ամեն ինչով։
Եթե նվագելու ընթացքում սխալներ են կանում, պատահական կամ, չգիտեմ, ընդհանրապես մոտեցումը խիստ չի լինում, քանի որ հասկանում է պահի դրությունը եւ հանգիստ բացատրում է մեզ, որ պետք է այսպես չանենք, այնպես անենք եւ դրա համար դասերը ընդհանրապես լարված չեն անցնում, մենք հանգիստ ենք գնում եւ հաճույքով դասերին։ Տիկին Լեյլոյան, կարող եք հիշել առաջին աշխատավարձով ինչ եք արել։ Չեմ կարող հիշել, բայց հիշում եմ, երբ որ մրցույթի մասնակցեցի եւ մրցանակ ստացա, այդ գումարը ինչ եմ արել։ Ուզեցի տան համար, այն ժամանակ իհարկե մամայի ոչ թե ես իմ տուն ունեի, այլ ծնողների հետ էի ապրում, բայց ուզեցի մի հատ գեղեցիկ սերվիզ առնել եւ գնեցի դա հիշատակ մնար այդ իմ մրցույթից։ Տիկին Լեյլոյան, բոլորիս կյանքում միշտ լինում է մեկը, որը նույնիսկ նշանակություն չունի, մենք մեր աշխատանքը լավ ենք կատարում, թե ոչ։ Այդ մեկը միշտ մեզ գովում է, միշտ սատարում է ձեր կյանքում, այդ մեկը ով է։ Այդ ժամանակներում եղել է եղբայրս։ Արտաշես Լեյլոյանը, որը նույնպես երաժիշտ էր, ճանաչված երաժիշտ, ցավոք հիմա ինքը չկա, եւ ասեմ 90-ականներին ինքը իրար կողքը հավաքեց մեծ նվագախումբ, մենք դեռ չունեինք այդպիսի ժողովրդիկների մեծ նվագախումբ, ու այդ տարիներին, դժվար տարիներին, ոնց որ համախմբվեցին ժողովրդական գործիք նվագողները միտեղ եւ չկորցրեցին իրենց մասնագիտությունը։ Ցավոք ինքը շուտ հեռացավ կյանքից։ Իսկ նրանից հետո միշտ էլ ինձ գովել են շրջապատում, որի համար շատ շնորհակալ եմ, բայց այդ գովելը կարող է եւ վատ անդրադառնա։ Չի կարելի անընդհատ գովել մարդը, պետք է ինչ-որ տեղել, բայց եղբայրս գովելու հետ միասին ինձ ուրիշ բան էր ասում։ Եթե ուզում էր, որ ես մի բան հաղթահարեի, դժվար ստեղծագործություն, ասում էր մեր կուրսից այսինչ մարդը նվագում է այդ գործը ու շատ հեշտ է նվագում։ Ես հավատում էի, նստում էի ոնց ուրիշը կարող անել, ես չեմ կարող։ Ու ավելի օգնում էր ինձ դա։ Իսկ ով է եղել քննադատը ձեր։ Քննադատ այնքան կարան դեմից ոչ ոք։ Հետևից շատ էին կարող քննադատել։ Բայց ես ասեմ, որ ես ընդունում եմ այդ բան, ես լսում եմ, մտածում եմ, հետո նոր արհամարում, որը որ ինձ պետք է, իսկապես ես էլ եմ համոզվում դրան անպայման, հետևում եմ այդ քննադատությանը ու աշխատում եմ ուղղակի քիչ սխալվել կյանքում։ Իսկ խորհուրդ հեշտ եք ընդունում։ Անպայման պետք է շնորհակալ եմ, եթե մարդը խորհուրդ է տալիս, ես շնորհակալ եմ դրա համար, եթե դա ինձ էլ է համոզում, առավել ևս։ Բայց երբ ունենում եմ խոսք ասելու, երբ որ ես համոզված եմ սրան, չեմ սիրում, որ ոչ մեկը խառնվի դրան։ Ես գիտեմ իմ ասելիքը, թեկուզ ինչ-որ մի բան պակաս, մի բան ավել, բայց ես իմ խոսքն եմ ուզում ասել։ Դրա համար դրա կա լավ կողմը եւ կա վատ կողմը։ Կարող է կողքից մինչեւ այդ ծրագիրը անելը օգնեին ինչ-որ խորհուրդներով, բայց կարող է եւ խանգարեին քո այդ մտածելակերպին, քո մտահղացմանը։ Դրա համար ավելի ինքնուրույն եմ եղել։ Տիկին Լեյլոյան, շատ հետաքրքիր մի պատմություն կա։ Ասում են Հասմիկ Լեյլոյանից գալիս են ինչպես ժողովուրդն է ասում աղջիկ ուզելու, բայց որքան էլ տարօրինակ է, ոչ թե Հասմիկ Լեյլոյանի աղջիկներին, այլև իր ղեկավարած կուրսի աղջիկներին, քանի որ Հասմիկ Լեյլոյանը բացի կանոնին տիրապետելուց աղջիկներին նաև սովորեցնում է հայեցի լինել եւ շատ լավ խորհուրդներ է տալիս։ Սա ինչ պատմություն է։ Միշտ ասում են, որ ձեր մոտ է սովորել, դուք եթե ասեք ես բանը կուզեմ ամուսնանալ ձեր մոտ սովորած աղջիկների, թե չէ տենց որ հենց գալիս են ինձանից ուզելու չէ։ Իսկ ինչ վերաբերում է ես իմ ուսանողներին, այո, միշտ ասում եմ, որ ընտանիքը
շատ կարևոր է կյանքում աղջիկը պետքա իր ընտրած մասնագիտության հետ միասին նաև մտածի իր ընտանիքի մասին ու աշխատի, որ ոչ մեկը չտուժի, ոչ արվեստը, ոչ ընտանիքը։ Ձեզ դա հաջողվել է։ Կարծում եմ այո։ Իմ ստեղծած ընտանիքով, իմ երեխեքով, իմ ամուսինը, ցավոք ինքն էլ հիմա չկա, բայց մենք շատ երջանիկ, շատ լավ ընտանիք ենք եղել։ Կհիշեք ձեր առաջին հանդիպումը։ Հիշում եմ, շատ գեղեցիկ հանդիպում ա եղել ու շրջապատում մինչև այդ բանից բարձում ինքը բավականին երկար տեսել ա, հետևել ա, ուզեցել ա մոտենալ, բայց ես մի քիչ շատ ոնց ասեմ կտրուկ ու արագաշարժ էի, ասում եմ երբ դու մեքենայից իջնում ես, ուզում էի մոտենայի, տեսնում էի արագ գնում։ Գնում էի չի համարձակվում մոտենալու, բայց մի առիթ եղավ, որ հանդիպեցինք ընդհանուր կոլեկտիվում ու ես զգացի, որ ինքը ուղղակի հատուկ ուշադրություն է դարձնում ու դրանից հետո ստացվեց հանդիպել։ Ու շատ կարճ ժամանակում ամուսնացանք։ Մաման շատ կազմակերպված, պունկտուալ ու շատ նպատակասլաց կին է ու մեզանից էլ միշտ սպասել է ու պահանջել է, որ մենք էլ լինենք այդպիսին։ Ինքը ոչ միայն կատարյալ է իր գործում, նույն ձևով տանը, թե մեր դաստիարակության հարցում, թե մեր կյանքի որակի հարցում, մեր ուսման հարցերում ու պահանջները եղել են խիստ։ Դե իհարկե մենք մի քիչ շրջանցել ենք երեխա լինելով, ինչ որ տեղեր ոնց որ իրապես չենք եղել, բայց ես շատ կուզեի իր բնավորության գծերը ունենայի ու իր նման լինեի թե մայր իմ երեխաների համար, թե որպես կին, ինչ տեսել եմ իմ ընտանիքում։ Տիկին Լեյլոյան, ձեր երեխաները չեն գնացել ձեր ճանապարհով, բայց հոգու խորքում ցանկացել եք, որ նրանք նույնպես կապ ունենան երաժշտության հետ։ Իրենք երաժշտության գնացել են, երաժշտական դպրոց գնացել են։ Այդ զգացել են ինչ բան է նվագելը։ Դաշնամուր են գնացել, կանոնի չէ։ Դե տղաս պարզա կանոնի չէր գնա, աղջիկս էլ դաշնամուր է նորից գնացել։ Կարևորը որ երաժշտության գնացել են, նվագել են ու զգացել են ինչ բան է երաժշտությունն ու արվեստը։ Ես երբեք չեմ բռնացել, որ անպայման պետք է գնա այս երաժշտության ուղով։ Ավելի ազատ եմ թողել իրենց ցանկությունների մեջ ու բարգաստու իրենք գտել են իրենց գործն էլ, ուսումն էլ լիարժեք ստացել են։ Ամեն ինչ իր մոտ գծած է բանով, դասավորված է պունկտերով, իր մոտ ոչինչը հենց նենց չի լինում։ Օրը սկսվում է արդեն ամեն ինչը դասավորած ու ամեն ինչը պլանավորած։ Երբեք չեմ տեսել, որ շփոթվի, չիմանա ինչ անի, նույնիսկ ամենադժվարին պահերին կյանքում եղած։ Դուք փորձառու տատիկ եք արդեն, բայց հասմիկ տատիկը հասցնում է թորնիկների հետ ժամանակ անցկացնել։ Հասցնելը հասցնում են, բայց ինձ ոչ մեկը հասմիկ տատիկ չի ասում, չգիտեմ ինչ։ Ինչպես են դիմում։ Հասմիկ։ Այս փոքրին սովորացնում ենք, որ տատա գոնե ասի, բայց ընդհանրապես իրենք անունով են ասում։ Իսկ ձեր համար ո՞րն է գերադասելի։ Ինձ համար մեկը դա հոգուց գա, սրտից սեր լինի, այդ ասացի մեջ արդեն բավական է։ Մի անգամ այս թորնիկիս հետ գնում ենք 14 տարեկան, հիմա դե 15-16-ի մոտ է, նայեց մեքենայի մեջ, նայեց, ասում ուզում եմ քեզ ամեն անգամ տատի ասեմ, բայց չի ստացվում, ախր դու տատի չես էլի, ոնց քեզ տատի ասեմ։ Ու տենց ասի Լինա ջան ասի, դու մի անհանգստացի, ինչ ոնց
զգում ես տենց էլ ասա։ Ուզում ես տատի ասա, ուզում ես Հասմիկ ասա։ Ինչպես եք նրանց հետ ժամանց անցկացնում։ Երկու թորնիկներս Ամերիկայում են, երբ որ այստեղ են կամ ես եմ իրենց մոտ, դե միասին տարբեր տեղեր գնալ եւ այլն միասին անցկացնել։ Իսկ այստեղ Հայաստանում գտնվող թորնիկներից աղջիկա հետ ավելի հեշտ լինում համերգների են գնում, ներկայացման են գնում, ինչ որ միասին զբոսնելու են գնում։ Տղան արդեն բավականին մեծավոր, էլի ինչ որ տեղեր միասին անցկացնում ենք, բայց դե արդեն 17-18 տարեկան տղան դժվար թե էլի ինչ որ մոտեցումները տարբեր են դրա համար, իսկ փոքրը շուտով կլինի 1 տարեկան, դեռ սիրում ենք։ Ընթացքում կտեսնենք ինչ հետաքրքրություններ ունենք։ Տիկին Լեյլոյան, ձեր կյանքի ամենագեղեցիկ շրջանը որն եք գնահատում։ Տարբեր գեղեցիկ շրջաններ են եղել, դե իհարկե երիտասարդությունը իր գեղեցիկ ժամանակները, հուշերը ունի, ամուսնանալ, ընտանիք կազմելը իրենը ունի, իհարկե ընտանիքը ինձ համար իսկապես շատ մեծ իմաստ է։ Եվ դու ընտանիք երեխաները ստեղծում, այդ շատ է կյանքդ մեծ իմաստ է ստանում։ Ու դրա հետ միասին իհարկե արվեստը, երբ որ զուգահեռ գնում է, իմ կարծիքով միշտ էլ գեղեցիկ է եղել, ուղղակի կորուստներն է շատ ցավ տվել ինձ։ Թե ծնողների, թե հարազատներ, եղբայր, քույր, թե ամուսնու շատ մեծ ցավ է տվել, բայց աշխատում ես, որքան կարող ես քո ցավը քո մեջ պահել։ Ուրիշների վզին չփաթաթել, ոչ էլ տրամադրություններ ստեղծել, որտեղ ոնց ասում են, ամեն մեկի վերք իրեն է ցավ տալիս։ Բացի մարդկային կորուստներից, ինչը կարող է ձեզ շատ տխրեցնել։ Ժամանակը իզուր ծախսել, այդա, ինձ համար ժամանակը շատ թանկ բան է։ Ես միշտ գնահատում եմ ժամանակը, մնացած ոչ մի բան, տուն փոխել, տուն նորից սարքել, կառուցել, այդ ամեն ինչը կամ ուրիշ տեղ ապրել, ինձ համար դրանք շատ հեշտ են լինում։ Ոչ մի բանից, ոչ մի առարկայից, ոչ մի բանից կախված չեմ։ Շատ սիրում եմ իմ գործիքները, կանոնները, որտեղ մի տեսակ իրեն հետ համահունչ պետք է լինես, որ զգաս այդ գործիքը, որպեսզի նվագելուց էլ դրանով ես արտահայտվում։ Զգաս այդ տեմբրը, այդ գործիքին։ Ինչը կարող է ուրախացնել ձեզ։ Երեխաների նոր ծնունդը իմ ընտանիքում, երեխաներիս բախտավորությունն ու երջանկությունը, որ տեսնում եմ ու տեսնեմ միշտ, առողջ լինեն, իսկ գործերի մեջ, երբ որ նոր համերգներ են լինում, ստանում եմ նոր հրավերներ, շատ ուրախանում եմ։ Կամ դրա հետ միասին նաև այն գրքերը, այն ձայնագրությունները, ձայնասկավառակները, որ ստեղծել եմ, ամեն մեկն էլ մի ուրախություն է, քանի որ այդ քո մեջի զգացողությունը դու կարողանում ես իրագործել արդեն այնպես, որ ուրիշներն էլ կարողանան լսեն եւ իրենք եւ գնահատեն եւ հաճույք ստանան դրանից լսելուց ամեն անգամ ինձ համար ուրախություն է, երբ որ մարդիկ լսում են ու արտահայտվում են շատ ջերմ իմ կատարումների կամ այն գրքերի հրատարակությունները, փոխադրությունները, այն մշակումները, որ օգտագործում են ու դրանով սովորում են ու իրենց շնորհակալությունն են հայտնում։ Ես դրանով ուրախանում եմ։ Ինձ թվում է կա շատ բաներ, որ մարդ կարող է դրանով ուրախանալ։ Այդ դրանք ինձ ուրախացրել են։ Հասմիկ Լեյլոյանը ինքը բարեկիրթ կոպիտ է մի տեսակ հնչում, որովհետև ազնվազարմ կին է,
որովհետև ինքնատիպ տեսակ է, մարդկանց հետ շփման մեջ հազվագյուտ տեսակի շփվող, բարի, բոլորին լավը ցանկացող, ինչպիսին իր երաժշտությունն է մեղրածոր, այդպիսին եւ ինքը տիկին Հասմիկ Լեյլոյանն է, եւ իրապես նա այդպիսին է։ Վերջերս նշեց իր ծննդյան տոնը եւ իր ամեն ինչում, նույնիսկ իր պատրաստած ուտեստներում Հասմիկ Լեյլոյանը ինքնատիպ է։ Նա հրաշալի մայրիկ է, հրաշալի տատիկ է, հրաշալի ընկեր է, հրաշալի մարդ է։ Ես ճանաչում եմ նրան որպես մշտապես երիտասարդ, մշտապես ժպտուն եւ հոգով, եւ ֆիզիկապես, եւ բոլոր դեպքերում ես ցանկանում եմ, որ Հասմիկ Լեյլոյան տեսակը հայազգը շատ ունենա։ Հասմիկ Լեյլոյան անհատը ինձ միշտ հետաքրքիր է եղել եւ այն ժամանակ եւս երբ մենք դեռ չունեինք ընկերության այդ կապը, ես հերվից հետևել եմ միշտ իր երաժշտական ստեղծագործական ընթացքին եւ ինձ զարմացրել է Հասմիկ Լեյլոյանի ստեղծագործական այդ թռիչքները։ Նա երբեք իր ստեղծագործության մեջ, ստեղծագործությունների ուպես երաժիշտ ստեղծագործող չի ծերանում։ Ինքը միշտ երիտասարդ է։ Ինքը միշտ առաջ է, չնայած ինքը արտաքինով էլ է միշտ երիտասարդ ու գեղեցիկ, բայց ես ի նկատի ունեմ մարդու հոգու հետ կապված, որովհետև եթե կա երիտասարդ հոգի, ինքը այդտենց կարողանում է ստեղծագործել։ Իսկ Հասմիկի մոտ անընդհատ էսպես առաջ է գնում։ Շատ հետաքրքիր մարդ է Հասմիկ Լեյլոյանը, շատ գործնական, վճռական, նպատակասլաց, ընկերական շրջապատում շատ լավ ընկեր է։ Շատ բարի է, միշտ ոգեշնչող, ուժ տվող, ես չգիտեմ, ոչ լավ հատկանիշ, վատ հատկանիշներ չեմ կարող ուղղակի, չեմ տեսել ոչ մի ինչ-որ բան, որ ասեմ, այս մի բանը կուզեի շտկել կամ ինչ-որ բան։ Իմ համար ու ընդհանրապես իր գործում ու կյանքում կատարյալ մարդ է։ Մրցանակները ինչ-որ բան փոխել են ձեր կյանքում։ Միայն պատասխանատվություն։ Ես անգամ օրինակ բաներ կա, որ ստացել եմ, այդ չեմ էլ բացել իրան։ Նայել եմ, այ հիմա այստեղ դրացել չի, բայց Օմանի օպերային թատրոնում Սուլթանից ստացել եմ նվեր, ոչ բացել եմ, ոչ բացում եմ։ Մի հատ ասեն բացել, նայել եմ ու դες դրած է։ Ինձ համար այդ մրցանակները ուղղակի հատուկ ուրախություն չի, ուղղակի լավ է զգում, որ գնահատվում է քո աշխատանքը, բայց երբեք դրա հետևից չեմ գնացել, երբեք։ Ինքը այդ մրցանակները եկել են իմ հետևից, որի համար շատ շնորհակալ եմ իմ ազգին, որ գնահատել է ինձ։ Եվ դրսում տարբեր տեղերում, տարբեր երկրներում, նորից շնորհակալ եմ այդ ամեն ինչի համար, որ գնահատվել է։ Մարդկային հարաբերություններում ինչի չեք կարող ներել։ Դավաճանությունն ու ստախոսությունը։ Ստախոսությունը դե շատ խոր արմատներ ունի։ Մարդ, որ ստախոս եղավ, ինքը դավաճանել կլինի, նենգել կլինի, ամեն բան սպասի այդ մարդուց։ Այդ երկուսը չէ հատկապես։ Ձեզ երջանիկ մարդ եք համարում։ Ինչու՞ չէ։ Ունեք երազանքներ։ Իհարկե, միշտ էլ ունեմ։ Բայց երազանքները ես բարձրաձայն դժվար թե ասեմ, որտեղ ընդհանրապես եթե ունեմ երազանք, ես աշխատում եմ իրագործել։ Եթե կա խնդրեմ, աշխատում եմ խնդրեմը լուծել։ Երբեք չեմ դժգոհում, երբեք բողոքական չեմ եղել, չեմ լինում հենց այդ խնդիրների հետ կապված է։ Խնդրեմը ուրեմն պետքա դա լուծես, ոչ թե նստես, լացես, նստես բողոքես սրանից, նրանից, ով էր մեղավոր, ինչի էր մեղավոր, չէ, կարծում եմ, որ
ինչ կարող ես, ինչքան կարող ես, դա պետք է անես։ Կարողանաս բավարարել քո այդ ցանկությունները ու երազանքները ինչքանով կարող ես իրագործել։ Կարծում եմ, որ ոչ մի անգամ տենց հիվանդոտ չեմ այդ հարցերում։ Որոնք են ձեր ուժեղ կողմերը։ Չեմ կարող տենց ինձ շատ ուժեղ կամ թույլ համարել, ուղղակի աշխատում եմ լինել նորմալ վիճակում առանց ուժեղ զգալու ինձ կամ թույլ զգալու ինձ։ Ինչպես եք ինքներդ ձեզ բնութագրում։ Բնութագրելուց երևի կարող կուզենա ամենալավը ներկայացնել, բայց չեմ կարող ասել։ Շատ բարի է, միշտ ոգեշնչող, ուժ տվող, ես չգիտեմ, ոչ լավ հատկանիշ, վատ հատկանիշներ չեմ կարող ուղղակի, չեմ տեսել ոչ մի ինչ-որ բան, որ ասեմ, այս մի բանը կուզեի շտկել կամ ինչ-որ բան։ Իմ համար ու ընդհանրապես իր գործում ու կյանքում կատարյալ մարդ է։ Հասմիկ Լեյլոյանը ինքը բարեկիրթ կոպիտ է մի տեսակ հնչում, որովհետև ազնվազարմ կին է, որովհետև ինքը ինքնատիպ տեսակ է, մարդկանց հետ շփման մեջ հազվագյուտ տեսակի շփվող, բարի, բոլորին լավը ցանկացող, ինչպիսին իր երաժշտությունն է մեղրածոր, այդպիսին եւ ինքը տիկին Հասմիկ Լեյլոյանն է, եւ իրապես նա այդպիսին է։ Վերջերս նշեց իր ծննդյան տոնը եւ իր ամեն ինչում, նույնիսկ իր պատրաստած ուտեստներում Հասմիկ Լեյլոյանը ինքնատիպ է։ Նա հրաշալի մայրիկ է, հրաշալի տատիկ է, հրաշալի ընկեր է, հրաշալի մարդ է։ Ես ճանաչում եմ նրան որպես մշտապես երիտասարդ, մշտապես ժպտուն եւ հոգով եւ ֆիզիկապես եւ բոլոր դեպքերում ես ցանկանում եմ, որ Հասմիկ Լեյլոյան տեսակը հայազգը շատ ունենա։ Ինչի համար եք ափսոսում։ Ափսոսում եմ, որ ամուսինս հիմա իմ հետ չի, որտեղ մենք շատ ենք սիրել իրար։ Ափսոսել չեմ կարող ասել, բայց կարող էի ավելի շատ անել, քան արել եմ գործունեությունը իմ։ Մնացած ոչինչի համար չեմ ափսոսում։ Ապրել եմ նորմալ ու ապրում եմ նորմալ։ Շնորհակալ եմ տիկին Լեյլոյան, գեղեցիկ, անկեղծ եւ հաճելի զրույցի համար։ Ես նույնպես շնորհակալ եմ։ Ձեզ հետ հայ պերսոնաներ։ Կհանդիպենք։ Thank you.